Ամեն օր, երբ բացվում է առավոտը, դու տեսնում ես, թե ինչպես են բոլոր իրենց գործով զբաղվում։ Այգեպանը, կոշկակարը, քարտաշը, խադավիկը, ամեն մեկն իր գործից բացի բոլորից լավ գիտի, թե ինչպես ճիշտ կառավարել երկիրը։ Դրանից էլ հեշտ բան, հարուստներին դատել ու կախել, փողերը խլել, տուգանքները ջրել, սաղի աշխատավարձն ու թոշակները 100 անգամ բարձրացնել, ամեն տաքսուարոր հայ-հայա դեպուտատ, ամեն սեմուշկա չրթող նախարար, իսկ իշխանություններին տրաս հանողը նախտ երկրի ղեկավար, թակավոր լինեմ, իսկ ինչու չլինեմ, որ իզիս լավ ճամփապ հակող չի եղել, ֆուտբոլի հավաքականը դարձնենք կառավարություն, պաստար գիտեմ, կրկեսի ծաղրացուներին դարձնենք ավական, իրանք են լավ խնդալի դեմքեր, Ստայնշիկին դարձնենք նախարարի օգնական, 200 դրամով նախտ կոգնի, հա, են ասվալ պրող գյադեն էլ թող մի բան դարնա, ինքն էլ ատուժել վաղտի, աշխարի բոլոր շմայսները վկա։ Անգրագետա, հա, ոչ ինչ կսովորի, ոչ ինչ, հա, որ, եթե օրինակ հիվանդանոցում բժիշկների փոխարեն աշխատպեն դիջեյը, լրագրողը, դերասանը, անգլերենի դասատուն, թիվի հաղորդավարն ու իրանց հետ ինչ-որ տեղ ոտքով գնացողները, դու տենց հիվանդանոցում կբուժվես, եթե քո սիրտը պագրիշկա փոխողը վիրահատի, իսկ երեխայիդ աչքի բժիշկը չեինջի աշխատող լինի, դու կասես ոչինչ, թող սովորի, կամ եթե թանգանոց ավտո փինաչի մոյշիկը քերծի մի 20 տեղի, եթե տանը դուռը բարադի բանվորները ծուր կախեն, եթե ռեստորանում խորովածը թումբեր են, կասես ոչինչ, չես ասի, կբողոքես, ղալմաղալ կանես, փողը չես տա, չես հանգուշում, բա հայրենիքը ավտոյից, տան ռեմոնտից ու քուստ ամուրցից պակաս կարևոր է, կլինի մեյմունը մեյմունիցամ զբաղվի, գյուղացին հողամշակմամբ, իսկ տաքսիստը ուղևորներով առանց ծխելու ու ճամպին գլուխը քննելու։ Մի արեք եք բանը։ Երկիրը պիտի շեն լինի, առողջ և զարգացած, և դրա համար պետք է կառուցել, ուժել, կրտել և կրտվել, այլ ոչ թե գյոլում տռել ու քամի անել, ժողովրդի անունով երդվելով ու իբր ժողովրդի անունից մեղավոր ու թշնամի փնտրելով, ալաբալանից է, փորձանքը միշտ հիմարից է։